Սույն նախագծով առաջարկվում է կատարել երկու բնույթի փոփոխություններ։ Առաջինը վերաբերում է շինարական հրապարակներին, իսկ երկրորդը շինարական աղբին։ Սակայն դրանք երկուսն էլ հիմնված են միևնույն սկզբունքի վրա։ Այն է, համայնքը շահագրգռված լինելով քաղաքի զարգացմամբ, այդ թվում շենքերի վերակառուցմամբ և նորերի կառուցմամբ, մշտապես ձգտում է և պետք է ձգտի նպաստել օրինական շինարարության իրականացնողներին։ Նախագծով առաջարկվում է շինարարական հրապարակի կազմակերպման համար նախատեսել ժամկետային սահմանափակում, մասնավորապես չթույլատրել շինարարական հրապարակի կազմակերպումն ավելի վաղ, քան աշխատանքները փաստացի մեկնարկելուց մեկ ամիս առաջ։ Առաջարկվում է նույն ժամկետը սահմանել նաև հետիոտնի շարժի համար նախատեսված ժամանակավոր անցումների համար։ Միաժամանակ, հաշվի առնելով, որ ժամանակավոր անցումները հաճախ հարմարեցված չեն ցայլակով տեղաշարժվող անձանց կամ մանկասայլակների համար, առաջարկվում է կատարել լրացում, որով կպահանջվի ժամանակավոր անցուղին ապահովել թեքահարթակներով։ Բացի նշվածից, գործող որոշմամբ սահմանված չէ ժամանակավոր անցուղիների վերացման և մայթի վերականգնման պարտավորություն այն դեպքում, երբ շինարարության թույլտվությամբ նախատեսված ժամկետում շինարարությունը չի ավարտվում։ Սա հանգեցնում է նրան, որ կիսավարտ շենքերի հարակից մայթերը երբեմն տարիներ շարունակ փաստացի փակ են մնում և հետիոտները ստիպված են լինում տեղաշարժվել ժամանակավոր, նեղ և անհարմար անցումներով, ինչը նաև խոչընդոտում է մեր մեքենաների երթևեկությանը և կայանմանը, նեղացնելով փողոցները, խաթարելով քաղաքի տեսքը։ Ուստի, անավարտ շինարարության առաջացած բացական հետևանքները մեղմելու նպատակով առաջարկվում է նախատեսել, որ շինարարության թույլտվությամբ սահմանված սկզբնական իր ժամկետի երկարացման դեպքում երկարացված ժամկետում կառուցապատումը չավարտվելու դեպքում, ելնելով բնականոն երթևեկության վերականգնման և տարածքի բարեկարգման անհրաժեշտությունից, Երևանի քաղաքապետը իրավասու կլինի շինարարական հրապարակի սահմաններում ներառված պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասի վարձակալության պայմանագիրը միակողմանի լուծել և կառուցապատողից պահանջել սահմանված ողջամիտ ժամկետում վերականգնել ընդհանուր օգտագործման մայթը։ Պատկերացնենք մի հատ այս իրավիճակ, երբ որ քաղաքապետարանը շին թույլտվությունը տրամադրել է և բարեխիղճ կառուցապատողը շին նորմերին համապատասխան կատարում է իր շինությունը, սակայն կա մի հարևան, օրինակ, մի քաղաքացի, որը դատական միջոցով վիճարկում է այդ շին թույլտվությունը և ժամանակավորապես կասեցվում է այդ իրավիճակը շինարարության հետ ընթացքը։ Այստեղ ինչ ենք անելու, այսինքն ստիպելու ենք տնտես վարողին այդ 2-3 տարի միջև դատական ընթացքը ավարտվի, ստիպելու ենք կառուցապատողին ապամոնտաժի իր շին հրապարակը, հավելյալ ծախսեր է տնտես վարող սուբյեկտի վրա լինելու։ Իրավացիեք նմանատիպ դեպքեր շատ կան, նաև բակային տարածքներում, օրինակ Թումանյան փողոցում, նույն Ամբովյան փողոցում։ Կարծում եմ, որ այս հարցը քննարկվել է և ի սկզբանե մտադրություն կար նաև կասեցման դեպքում նախատեսել այս պահանջը, սակայն վերջիվերջո եկանք եզրակացման, որ դա ճիշտ չի լինի և նաև իրագործելի չի լինի, շատ դժվար կլինի իրագործել, վարչարարությունը բարդ կլինի, այդ պատճառով նման դեպքերը չեն մտնում այս կարգավորման մեջ։